COVID-19-ի պատվաստանյութերի մասին ամբողջ աշխարհում, այդ թվում Հայաստանում զանազան առասպելներ էին հորինվել։ Պատվաստման գործընթացի մեկնարկից 1 տարի անց հանրային առողջության մասնագետ Դավիթ Մելիքնուբարյանը նշում է. անհանգստությունները տեղին չէին։ Առայժմ պատվաստանյութերի հեռահար զանգվածային բարդությունների վերաբերյալ որևէ տեղեկություն չկա։ Ինչ վերաբերում է պատվաստումից հետո որոշ հիվանդությունների գլուխ բարձրացնելուն, ապա մասնագետի խոսքով դա ընդհանրապես զուգադիպություն կարող է լինել։ Ես թվում է դա ավելի շատ զուգադիպությունների մասին է խոսքը գնում, այսինքն ոչ թե պատվաստումն է խթանել, այլ ուղղակի զուգադիպել է, որովհետև մի քանի 100,000 մարդ պատվաստվել է, եւ հասկանալի է, որ մի քանի 100,000 մարդու մոտ այս կամ այն ոչ պատվաստումի հետ կապված խնդիր կլիներ եւ իհայտ կգար, ուղղակի մի մասի մոտ, փոքր մասի մոտ դա զուգադիպել է պատվաստման հետ։ Այլ է վիճակագրությունը COVID-ով հիվանդացած մարդկանց շրջանում։ Ըստ հետազոտությունների, վարակված յուրաքանչյուր 5-րդ մարդու օրգանիզմում դեռ երկար ժամանակ պահպանվում են կորոնավիրուսի ախտանշանները, հատկապես մշուշը գլխում, հոտառության կորուստը, հոգնածությունը։ Պետք է նշել, որ պատվաստումը չի կարող ազատել կորոնավիրուսի պահպանվող ախտանշաններից։ Մինչև 30% հիվանդ COVID տարածքների շրջանում լինում են այդ երկարատև COVID-ի ախտանշաններ։ Եվ ցավոք սրտի օրինակ մենք բարբերաբար վերլուծում ենք եւ ասենք հանգիստ համաճարակային իրավիճակում Հայաստանում դեռևս պահպանվում է մահացության անբնական բարձր ֆոնը առաջին ամսակի տվյալներով եւ հենց մենք սա պայմանավորում ենք այդ COVID-ի հեռահար բարդություններով։ Դա դրա համար միգուցե այստեղ արդեն ժամանակն է մտածել այդ COVID-ի երկարատև բարդությունների բուժման, կառավարման ինչ-որ կենտրոնի կամ գոնե ծառայության ստեղծելու մասին, որտեղ խնդիրը մենք տեսնենք, որ շարունակվում է։ Մայիսի 30-ից հունիսի 5-ի ընթացքում Հայաստանում հայտնաբերվել է կորոնավիրուսի 43 նոր դեպք։ Իրավիճակը մեր երկրում այդ առումով կայուն է։ Մինչդեռ որոշ տարածաշրջաններում հիվանդացության լուրջ աճ է գրանցվում։ Վիրուսը մուտացիայի չենթարկվի, կարծում եմ, որ ցենց կայուն էլ կպահպանվի, կարող է որոշակի թվերի աճ գրանցվի, բայց լուրջ համաճարակաբանական պոտենցիալ իր հետևանքներով դժվար է տեղի ունենալ։ Վտանգավոր մուտացիաներ չկան հայտնաբերված, հուսանք չեն լինի, բայց գիտնականները պարբերաբար վերցնում են եւ հետազոտում են։ Չնայած նոր մուտացիայի վտանգ առայժմ չկա, բայց պատվաստումային գործընթացը շարունակվում է։ Հունիսի 5-ի դրությամբ Հանրապետությունում կատարվել է 2.203.000-ից ավելի պատվաստում։